Այն որ ասում են Արցախը վերցրեցին եւ տվեցին, մենք որևէ մեկը չէր կարող Արցախը վերցնել եւ տար, եթե այն մերը լիներ։ Մերն էր Մեծ Հայքի մի մասն էր, այնպես ինչպես Գանձակը, այնպես ինչպես Ղազախը, այնպես ինչպես Թովուզը, այնպես ինչպես Իգդիրը, այնպես ինչպես Մուշը, որոնք մի ժամանակ եղել են Մեծ Հայքի մի մասը։ Բայց այդ մենք գիտենք ու մեզ ա դե հետաքրքիր, եւ որևէ մեկին, այդ թվում Ռուսաստանին, Իրանին, չգիտեմ, Մադագասկարին, դա որևէ կերպ հետաքրքիր չի եղել։ Եւ այդ մասին շատ լավ իմացել է եւ Լևոն Տեր-Պետրոսյանը, եւ Ռոբերտ Քոչարյանը, եւ Սերժ Սարգսյանը, եւ Նիկոլ Փաշինյանը։ Իմացել են, բայց գիտեք ինչ, մի ծանր հիվանդություն ունի մեր հայ ազգը։ Ասում է, բա ամոթ չի ճիշտը ասել։ Ամոթ չի գանք տուն եւ մեր սիրելի կնոջը, երեխաներին ասել, երեխաներ, սիրելի կին, այ այն ավտոտնակը մերը չի, որովհետեւ ոչ փաստաթղթով է մերը, ոչ էլ մենք կարանք դա պահենք, բայց ամոթ է ասի։